Իրանը և Ադրբեջանը ստորագրել են մաքսային գործակցության հուշագիր։ Իրանական դրոնները հարվածել են Քուվեյթին։ ԱՄՆ-ի և Իրանի միջև խաղաղության համաձայնագիրը դեռևս հնարավոր է՝ Թրամփ։ ԱՄՆ-ն մտադիր է փորձել վերսկսել Ուկրաինայի և Ռուսաստանի միջև բանակցային գործընթացը՝ Ռուբիո։ Պատրիոտ հրթիռների պակասի պատճառով Ուկրաինան չի կարողանում խոցել բալիստիկ հրթիռները՝ Զելենսկի։ Ռուսական ուժերը հարվածել են Կիևին, կան զոհեր և վիրավորներ։ Լատվիայի և Բելառուսի սահմանը փակվել է տեխնիկական պատճառներով։ Սեուտայից Մարոկկո է վերադարձել 70 հազար ապօրինի ներգաղթյալ։ Թրամփը կրկին հավակնություններ է ներկայացրել Գրենլանդիայի նկատմամբ։ Կալիֆոռնիայի ռազմաօդային բազայում F-35B կործանիչ է վթարի ենթարկվել։